Իշխանությունը քաղաքացուն կարգախոսը իրականացնել։ Ինչ ուրիշ ծերուն եք ապագայի հետ կապված Երևանի։ Երևանի մեծ։ Երևանի հետ մեծ։ Ամենայն դեպս համոզված եմ, որ ի վերջո Երևանը դառնալ է իմ կոնկրետ երազած եւ երևի բոլորիս երազած ամենագեղեցիկ քաղաքը։ Եվ մենք չենք ուզելու այս քաղաքից հեռանալ։ Չենք էլ մտածելու։ Միայն գեղեցիկ լինելը բավարար պայման է արդյոք։ Գեղեցիկ ամեն ինչում գեղեցիկ, ոչ միայն արտաքինը։ Այդ ապրելով, հարմարավետ լինելով, ընկերներ ունենալով ամեն ինչ գեղեցիկ, ոչ միայն գեղեցիկ արտաքին տեսքին սովին նկատունի։ Եթե ընտրվեք, առաջին երկու-երեք քայլերը որոնք կլինեն։ Այ ամեն ինչ կարվի հենց իշխանությունը քաղաքացուն է կարգախոսը իրականացնելու, բայց ցույց քաղաքային իշխանության առումով երևի իլուր, այսինքն ականջալուր լինեմ երևանցիներին, ովքեր վերջին իմ ձեռքի տակ գտնվող սոցիոդեգական հարցումներում առաջին հարցը բարձրացնեին կանաչի հարցը։ Խաղացան արդեն անդրախախտումների մասին ազանգեր կան, դուք ստացել եք, ունեք տեղեկություններ։ Ինչքան ուզեք, ինչքան ուզեք, այս պահին էլ հաստատ համոզված եմ, որ կոնկրետ 8-րդ տեղամասում տեղի ունենում են տրախախտումներ։ Ինչպիսիք են դրանք, ինչ իրավական ընթացք է տրվել։ Իրավական ընթացք տրվել են, հենց նոր ինձ հաղորդեցին, որ 8-23, եթե չեմ սխալվում, 8-23-ում ես թողեցի եք ընտրելու, որտեղ ձեր հետ այդպես ենք պայմանավորվել, մի քաղաքացու ձեռքից վերցրել են 3 թերթիկներ եւ քվեաթերթիկներ ծրարների հետ միասին, եւ այնտեղ հիմա համապատասխան արձանագրություն է կազմում եւ ոստիկանության կամ իրավապահ մարմիններին են դիմելու, որպեսզի գործը շարունակվի։ Նման խոչընդոտներ մենք ունենք 4-րդ գյուղում, այնտեղ 8-15 տեղամասում, թե 7-15 տեղամասում, որտեղ էլի ծերանոցի մարդկանց քվեարկության բերելու այդ անվան տակ ըստ էության ուղղորդում են։ Մեկը կա, որ օգնում է մարդկանց, որ մոտենան քվեարկեն, բայց հիմնականում մոտենում են քվեատուփին կամ մինչ այդ ավելի շուտ քվեարկելը, քվեախցին եւ ասում է, որ այդ 6-րդ համարի քվեարկեք, այսինքն մասսայական են, հիմա ես չեմ կարող բոլորը թվարկել, կարծում եմ ձեր միջոցով նաեւ տարածվում է հիմա ամբողջ լրատվական բոլոր միջոցներով, թե ինչ է կատարվում։ Ու այս հերթական խախտումների մասին է։ Բայց ինչպեսի արդյունքներ եք ցանկանում։ Իվոր, կան հիմա։ Հա, Սերժիկ։ Հա, ուզում եմ իմանալ քեզ մոտ ոնց է։ Ահա։ Եվ ինչ էին ուզում։ Եթե խախտումներ կան բարձրացնեմ իրար։ Չէ։ Իսկ որ մարդիկ շատ են ու դրսում հավաքված են։ Այսինքն այդ հարցը լուծվել է։ Այսինքն այդ հարցը լուծվել է։ Սերժի ջան, մի անգամ էլ ցանկանում եմ ճշտել, կոնը 13-ն է, թե 14-ն է։ 13։ Լավ, հետո ես քեզ կզանգեմ։ Եղավ, դիմացի։ Եղավ, հասկացա, որ պրոբլեմ չկա։ Եղավ, Սերժի ջան, ճիշտ է, Ղարաբաղի պատերազմից ավելի հեշտ միջավայրում չես, բայց Եղավ, հասկացա քեզ, վերջ, դու միշտ ասել ես։ Ճիշտ է, դու միշտ ասել ես, հա։ Եղավ, շնորհակալ եմ։ Եղավ։ Ես իմ ընկերներից է Սերժի Կաստանյան, ինքը 7-13 տեղամասում հանձնաժողովի նախագահ, շատ դրմբոնի Սերժի, շատ հայտնի Ղարաբաղյան պատերազմի կարելի ասել հերոսներից, որը միշտ ասում է, որ այնտեղ ավելի հեշտ էր կրվել, քան թե այստեղ այդ ընտրատեղամասում պայքարել արդարընտրությունների համար։ Առավոտյան էր եղել, միջադեպես իրան զանգել է, չէր կարողացել պատասխանել, հիմա արդեն հարթվել է, ինչպես միշտ։ Այսինքն հիմնական խնդիր ինչու՞մ է։ Դրսում հավաքվում են այսպես կոչված թաղի տղաները, չակերտավոր, որոնք քաղաքացիների վրա ճնշում են գործադրում, ոչ մի ձայն հայազգային կոնգրեսին կամ անդիմությանը, բոլորը դնում են հակին, հանրապետականին է ձայն տալիս այդ կարգախոսով։ Մենք դիմել ենք ոստիկաններին, ասեմ ձեզ, ոստիկանները մեզ իմ հազանգերին օպերատիվ են արձագանքել, իրենք մի քանի տեղամասեր կա հստակ պահում են այդ 50 մետրի խնդիրը, որովհետև դա լուրջ հոգեբանական ճնշում է ընտրողների վրա։ Ինչ որ բաներ կա, ես հիմա չեմ կարող ասել, որովհետև ես գնահատելով մինչև հիմա ընթացքը ինչ արդյունքներ եք ակնկալում, կարծում եք փորելու։ Ես կարծում եմ, որ բավականին բարձր կլինի, բայց ես համոզված եմ, որ սանով չի վերջանա, դեռևս կեսն ենք անցել։ Ես համոզված եմ, հիմա հանրապետականը իր
Այսպես ասած մարտյան գունդը կհանի առաջ, մարտյան գունդը, որպեսզի կարողանա հաղթահարել բոլոր խոչընդոտները, որ ստեղծել են իրար ամբողջ անդիմադիր դաշտը եւ հանձնաժողովներ։ Ես ասեմ, որ շատ լուրջ նաեւ համագործակցություն կա դիտորդական առաքելություն իրականացնողների, բայց ոչ այն դիտորդականների, որոնք իշխանական ներկայացնելն է։ Բարձր կլինի ընտրախախտումները, նկատի ունեք։ Հիմա բարձր կլինի մեր տոկոսը, շատ կլինի ընտրախախտումները։ Ընտրախախտումները, որ շատ կլինի, դա բարձր։ Ուրիշ ամենաշատ զայներ հավաքած առաջին երեկուսակցությունների երյակը կթվեք ըստ ձեզ, ովքեր ամենաշատ զայն կհավաքեն։ Կարող եմ ասել առաջին 4-ի։ Ասեք, բայց ճիշտ են ասում։ Հիմա ճիշտ է ասում, որտեղից իմանա։ Հա, ես ուղղակի կներեք, այդ բանը չանցնեմ, սահմանը չանցնեմ։ Ես չգիտեմ ինչքանով իմ բարերը կգնահատվի, բայց եկեք քարոշություն չհամարենք, ուղղակի իրավիճակ են գնահատում։ Եթե չքվյարկեիք հակուսակցության օկտինում օկտին կքվյարկեիք։ Եթե չքվյարկեի հակուսակցության, բոլոր այն ուժերին, ովքեր իսկապես Հայաստանի ապագան տեսնում են միայն ժողովրդավարական, միայն Հայաստանի քաղաքացու համար են պատրաստ իրենց աշխատանքը, գործունեությունը ծավալել։ Ցանկացած այն ուժի, ով որ պատրաստ է դա անել, ես ոչ միայն ես, այլ նաև մեր Հայազգային կոնգրեսը միշտ է դա ասել։